Լեոնարդո դա Վինչի, Սալվադոր Դալի, Կասիմիր Մալևիչ, Մարկ Շագալ, Մարտիրոս Սարյան։ Այս մեծանուն նկարիչներին մի ցուցահանդեսում հաջողվել է համախմբել Նարեկ Ավետիսյանին, տաղանդաշատ նկարիչ Մինաս Ավետիսյանի որդուն։ Այսօր Նորարար փորձառական արվեստի կենտրոնում տեղի ունեցավ նրա «Սիմուլակրում 33 ձևափոխություններ ըստ հոլանդացի հայտնի նկարիչ Յոհանես Վերմեերի «Մարգարտե ականջողով աղջիկը» կտավի» ցուցահանդեսի փակումը։ Իրոք բոլորիս համար շատ մեծ տոն է, որ վերջապես այս նախագիծը իրականացավ, որովհետև սպասված էր։ Ըստ հեղինակի ամենադժվարը դասականների վրձնի կտավները կրկնօրինակելն է։ Հիմնականում այստեղ այն հեղինակներն են, որոնք բավական կամ շատ մեծ դեր են ունեցել արվեստի պատմության մեջ։ Ցուցահանդեսում տեղ են գտել նաև հայ նկարիչները, որոնց շարքում էր նաև նկարչի հայրը՝ Մինաս Ավետիսյանը։ Իրար կողքի ցուցադրված էին պապ, հայր և որդի Ավետիսյանների կտավները։ Ինչ վերաբերում է հայրիկիս տարբերակին, ես չէի ուզում անդրադառնալ այդ թեմային։ Այս գաղափարի վրա նա աշխատել է շուրջ 4 տարի։ Ես ինչպես իրեն հոր արվեստով եմ ժամանակին հիացած եղել, հիմա էլ նայում և հիանում եմ իրեն արվեստով։ Շատ կհավնեմ որ, որովհետև ամեն նայածս ինձի ուսուցիչ, ուսուցչուհի եմ կհիշեցնե որ, բայց տարբեր եմ ասում և շատ լավ է։ Մանե Պապյան, Հովսեփ Հովսեփյան, Այբ Ֆ։